Ինչ վերաբերում է հարցի առաջին մասին, այստեղ կարող ենք նշել, որ ռուսական խաղաղապահների ներկայությունը դա հիմնական երաշխիքներից մեկն է, որ զսպում է թուրք-ադրբեջանական տանդեմին ավարտին հասնել նրանց ծրագրերը կապված Արցախի հետ եւ կոնկրետ Արցախը հայաթափելու հետ։ Միևնույն ժամանակ այս կոնկրետ իրավիճակում հիմնական նպատակներից մեկը, որը ադրբեջանական կողմը հետապնդում էր, կայանում էր նրանում, որպեսզի հայկական բնակչության կողմից դժգոհության ալիք բարձրանա ռուսական խաղաղապահների նկատմամբ։ Այսել կարևոր հանգամանքներից մեկն է։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը փորձում է ամեն կերպ հեղինակազրկել ռուսական խաղաղապահների գործունեությունը։ Ստեղծված իրավիճակում, հաշվի առնելով, որ ադրբեջանական կողմը փորձում է ամեն կերպ խոչընդոտել տարբեր թե պարենային մթերքների, թե դեղորայքի ներկրմանը Արցախ, ռուսական խաղապահների դերակատարությունը այ հիմա շատ կարևոր նշանակություն է կրելու, նաև այն առումով, որ այդ խնդիրներում պետք է ակտիվ ներգրաված լինեն, որ անհրաժեշտ ծավալով և պարենային մթերքներ, և դեղորայք, և այլը իրենց միջնորդությամբ ներկրվի Արցախ։ Այսքանը կարճ ձեր հարցի մասով, շնորհակալություն։ Եվ մենք ունենք իրանց մանդատը շատ ժամանակավորում եւ պետք է հասկանաք, որ Ադրբեջանի կողմը օգտագործել է էկոլոգների, տենց կոչված էկոլոգների, որոնք մտել են փողովան, ճապարը փակել են, եւ մենք հասկանում ենք, տեսնում ենք, ոնց են ադրբեջանցիները տարբեր ձևերով ցավոք սրտի շատ դգեղ եւ անընդունելի ռուս խաղաղապահների նկատմամբ վերաբերվում, եւ տեսնում ենք, ոնց են իրանք իրանց վրա ծաղրում, և ամեն ձևով պրովոկացիայի են ենթակում, որ իրանք ինչ-որ ձևով ուժային ման օգտագործեն, ուզեմ հիշեցնել, որ խաղաղապահների մոտ ընդհանրապես մանդատը միշտ սահմանափակված է և զենքի կողմից իբրան։ Համար մենք հասկանում ենք ծանր իրավիճակը, որ դա չի լուծում զենքով կամ ուժով, բայց իհարկե մենք մեծ սպասողություն ենք ռուս որպես պետություն, Ռուսաստանի պետություն, որը երկավիտ ունի իր դերը այս ամենի մեջ, ավելի ակտիվ կմասնակցի այս հարցի լուծման մեջ, որտեղ իսկապես 120 000 հոգի կայանած են ճգնաժամի արջեւ ճգնաժամը լրջորեն է, և այդ կողմից ավելի ակտիվ քաղաքական մասնակցություն Ռուսաստանի մենք սպասում ենք, դա ոչ թե խաղաղապահների հարցն է, ավելի շատ Մոսկվայի պետական մասնակցություն։